Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ շատ, շատ ուրախ եմ բոլորիդ տեսնելու համար։ Նախ տեղեկացնեմ, որ Մյունխենի անվտանգության համաժողովի մեր մասնակցությունը համարում եմ արդյունավետ եւ կարեւոր։ Ինչ կարող եմ ասել, առաջին հերթին իմ արձանագրումն այն է, որ եվրոպական համայնքում Հայաստանի Հանրապետության ընկալումները փոխվում են դրականորեն եւ Հայաստանի Հանրապետությունը սկսել են ավելի ու ավելի շատ ընկալել որպես ժողովրդավարական երկիր, երկիր, որը հավատարիմ է ժողովրդավարական բարեփոխումներին, ժողովրդավարական օրակարգին եւ մենք տեսնում ենք, որ եւ Եվրամիության կողմից եւ մեր կողմից էլ Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելու ցանկություն եւ պատրաստակամություն կա։ Ուզում եմ ասել, որ նաեւ այս հայցի առիթով գործեցինք նաեւ էներգետիկ ոլորտի մի շարք հարցեր քննարկելու համար, մասնավորապես էներգետիկայի ոլորտում նոր տեխնոլոգիաների զարգացման հետաքրքրվեցինք, մասնավորապես կանաչ ջրածնի տեխնոլոգիայի զարգացման ընթացիկ վիճակով, նաև հիմա Եվրոպայում շատ զարգանում է էլեկտրական մարտկոցների, մարտկոցային կայանների տեխնոլոգիան, դա նույնպես մեզ հետաքրքիր թեմա, փորձեցինք այդ թեմայով նույնպես հնարավոր գործընկերությունները քննարկել եւ դաստեյության մեզ հաջողվեց նաեւ որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել։ Ուզում եմ ընդգծել, որ նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների հետ կապված միջնաժամկետ եւ երկարաժամկետ խնդիրների լուծման ոլորտում համագործակցությունը քննարկելու առիթ ունեցա նաեւ միգրացիայի միջազգային կազմակերպության ղեկավարի հետ, նաեւ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի հետ, նաև երկու մակարդակում մի շարք հանդիպումներ ունեցան, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ, Իրաքի վարչապետի հետ, Գերմանիայի կանցլերի հետ, այդ թվում երկու հարաբերությունների օրակարգը քննարկեցինք, Լիխտենշտեյնի իշխանի հետ քննարկելու առիթ ունեցանք, նաև մեր գործընկերները պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար մեծ թվով հանդիպումներ ունեցանք, շատ կարևոր եմ համարում նաև Amazon ընկերության հետ մեր քննարկումները, նաև Amazon ընկերության կողմից կազմակերպված քննարկմանը մասնակցելու առիթ ունեցա, որտեղ նաև նոր ամպային տեխնոլոգիաների կիրառման մասին խոսեցինք կառավարման համակարգում եւ ոլորտում։ Եվ իհարկե Գերմանիայի կանցլերի աջակցությամբ տեղ ունեցավ իմ հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ, ինչ կարող եմ պատմել ձեզ այդ հանդիպումից։ Կարողանում ասել հետևյալը, որ ըստերության կարևոր մի հարց կար սեղանին դրված, որը հետևյալն էր, թե արդյոք կողմերը վերահաստատում են նախկինում ձեռք բերած պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Պրագայում քառակող հանդիպման ընթացքում եւ նաեւ Բրյուսելյան բանակցությունների ընթացքում, եւ ըստ էության հիմնական, եթե այսպես ամփոփենք, հիմնական արձանագրումն այն է, որ կողմերը հավատարիմ են մնում պայմանավորվածություններին, երի համոզված եմ դուք հարցերով կարող ունենալ բազավանելու, թե ինչ է դա նշանակում, եւ նաեւ կարող եմ ասել, որ պայմանավորվածություն ձեռք բերվեց, որ առաջիկան տեղ ունեն արտաքին գործերի նախարարների հանդիպում, որից հետո տեղում ունենալ նաեւ սահմանազատման հարցերով հանձնաժողովի հանդիպում, որը արդեն մի քանի հանդիպումներ ունեցել է։ Ընդհանուր առմամբ, եթե պայմանավորվածությունները այն, որ ձեռք են բերվել, պահվեն, այդ պայմանավորվածությունների կատարումը կօգնի, կնպաստի սահմանային լարվածության նվազեցմանը, այլ իմ ասում, եթե պայմանավորվածությունները պահվեն, մենք մեր կողմից իհարկե հաստատակամ ենք այդ պայմանավորվածություններին հավատարիմ մնալու, եւ նաեւ որոշել ենք, պայմանավորվել ենք, դե արտաքին գործերի նախարարների հանդիպումը ակնհայտորեն
պետք է վերաբերվի խաղության պայմանագրի տեքստի հետագա քննարկմանը եւ համաձայնեցմանը։ Իհարկե, խաղության պայմանագրի մի շարք հոդվածներ համաձայնեցված են, բայց մի շարք հոդվածներ, որոնք ունեն սկզբունքային նշանակություն, նրանք դեռևս համաձայնեցված չեն եւ այդ ուղղությամբ պետք է աշխատանքները իրականացվեն եւ պայմանավորվել են այս աշխատանքները իրականացնել։ Այսքանը որպես կարճ նախաբան, հետագա ասելիքը երևի ճիշտ կլինի, ասել ձեր հարցերին իմ պատասխանը։